ԱՄՆ-ն եւ Իրանը չկարողացան խաղաղության համաձայնագրի հասնել, հայտարարել է ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Պատմական 21-ժամյա հանդիպումը ավարտվեց անհաջողությամբ։ Վենսը պաշտոնապես հայտարարել է, որ ամերիկյան պատվիրակությունը լքում է Պակիստանը առանց ստորագրված համաձայնագրի։ Իրանը մերժել է ընդունել ԱՄՆ պայմանները, մասնավորապես միջուկային զենքի հարցում։ Վաշինգտոնը, սակայն, մտադիր չէ հատել իր կարմիր գծերը։ «Կարծում եմ, սա շատ ավելի վատ լուր է Իրանի համար, քան Միացյալ Նահանգների», ընդգծել է ԱՄՆ փոխնախագահը։ Իրանի պատվիրակությունը լքել է Իսլամաբադը Միացյալ Նահանգների հետ բանակցություններից հետո, հաղորդում է Թասնիմ լրատվական գործակալությունը։ Իրանական պատվիրակությունը լքել է Պակիստանը, նշել է գործակալությունը։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը հենց նոր զանգահարեց մեր հաղթանակի կապակցությամբ շնորհավորելու համար։ Այս մասին հայտարարել է ընդդիմադիր Տիսա կուսակցության առաջնորդ Պետեր Մադյարը։ Ըստ BBC-ի, դրանից հետո հենց Վիկտոր Օրբանն է հայտարարել, որ շնորհավորել է Մադյարին հաղթանակի կապակցությամբ։ Նա ասել է, որ ընտրությունների արդյունքները ակնհայտ են, դրանք անվանելով ցավալի։ Տեղի է ունեցել Իրանի եւ Ռուսաստանի նախագահների հեռախոսազրույցը, հայտնում է Fars Today-ը։ Փեզեշքյանը արդարացի համաձայնության հասնելու գլխավոր խոչընդոտ է անվանել ամերիկյան կողմի երկակի ստանդարտներն ու հեգեմոնիզմը։ Իրանի նախագահը ընդգծել է, որ Իրանը լիովին պատրաստ է հավասարակշռված եւ արդարացի համաձայնության հասնելուն, որը կերաշխավորի տարածաշրջանում կայուն խաղաղություն եւ անվտանգություն։ Եթե ԱՄՆ-ն հետևի միջազգային իրավական շրջանակներին, համաձայնության հասնելը անհասանելի չէ, նշել է Փեզեշքյանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ չի մտահոգվում Իրանի բանակցությունների սեղանի շուրջ վերադառնալու հնարավորությամբ։ «Ինձ համար միևնույն է, նրանք կվերադառնան բանակցային սեղանի շուրջ, թե ոչ։ Եթե նրանք չվերադառնան, ես համաձայն եմ», ասել է նա լրագրողներին։ Նախագահը պատասխանել է այն հարցին, թե երբ է կարծում, որ Իրանը կհամաձայնվի վերսկսել բանակցությունները ԱՄՆ-ի հետ՝ զինված հակամարտությունը լուծելու համար։ Սպիտակ տան ղեկավարի խոսքով՝ Իրանը շատ վատ վիճակում է։ «Շնորհավորում եմ Պետեր Մադյարին եւ Տիսա կուսակցությանը համոզիչ հաղթանակի կապակցությամբ»։ Այս մասին հայտարարել է Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին։ Կարևոր է, երբ հաղթում է կառուցողական մոտեցումը։ Ուկրաինան միշտ ձգտել է բարիդրացիական հարաբերությունների Եվրոպայում բոլորի հետ եւ պատրաստ ենք զարգացնել համագործակցությունը Հունգարիայի հետ։ Եվրոպան եւ յուրաքանչյուր եվրոպական պետություն պետք է դառնա ավելի ուժեղ եւ միլիոնավոր եվրոպացիներ ձգտում են համագործակցության ու կայունության։ Պատրաստ ենք հանդիպումների եւ համատեղ կառուցողական աշխատանքի՝ ի շահ երկու ժողովուրդների, ինչպես նաեւ հանուն Եվրոպայում խաղաղության, անվտանգության եւ կայունության, նշել է նախագահը։ Իրանը կարող է արդար համաձայնության գալ Միացյալ Նահանգների հետ, եթե Վաշինգտոնը հավատարիմ մնա միջազգային նորմերին եւ հարգի Թեհրանի կարմիր գծերը։ Նման հայտարարությամբ հանդես է եկել Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը Ռուսաստանի առաջնորդ Վլադիմիր Պուտինի հետ զրույցի ժամանակ։ Իրանի Իսլամական Հանրապետությունը լիովին պատրաստ է հասնել հավասարակշռված եւ արդար համաձայնագրի, որը կապահովի խաղաղություն եւ կայուն անվտանգություն տարածաշրջանում։ Եթե Միացյալ Նահանգները հավատարիմ մնա միջազգային իրավական շրջանակին, համաձայնագրի հասնելը լիովին հնարավոր է, նշել է նախագահը։ Իրանը լիովին վերահսկում է նավերի շարժը Հորմուզի նեղուցում, հայտարարել է Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Ամբողջ շարժը գտնվում է Իրանի զինված ուժերի լիակատար վերահսկողության ներքո, ասված է հայտարարության մեջ։ Ուկրաինայի զինված ուժերը զատկական հրադադարը խախտել են 1971 անգամ, ապրիլի 11-ի ժամը 16:00-ից մինչև ապրիլի 12-ի ժամը 8:00-ն։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Հարձակման են ենթարկվել նաև Կուրսկի և Բելգորոդի շրջանները, տուժել են խաղաղ բնակիչներ։ Ռուսական զորքերի բոլոր խմբավորումները խստորեն պահպանել են հրադադարի ռեժիմը և մնացել են նախկինում գրավված բնագծերում և դիրքերում, հայտարարել են գերատեսչությունում։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ապրիլի 13-ից սկսել է հունիսի 7-ին նշանակված խորհրդարանական ընտրություններին մասնակցող կուսակցությունների և դաշինքների փաստաթղթերի ընդունումը։ Վերջիններս պետք է մինչև ապրիլի 23-ի ժամը 18:00-ն ներկայացնեն բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, այդ թվում՝ պատգամավորության թեկնածուների համամասնական ցուցակները։ Այս ժամկետի ավարտից հետո ընտրապայքարի մասնակից հանդիսացող կուսակցությունները և անհատ թեկնածուները կարող են միայն ինքնաբացարկ հայտնել ու դուրս գալ պայքարից։ Թերևս կասկած չկա, որ ձևավորված ավանդույթի համաձայն քաղաքական ուժերը փաստաթղթերը Կենտրոնական ընտրական հանձնաժողով կներկայացնեն հենց վերջին օրերին։ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը մասնակցելու է Ազգային ժողովի ընտրություններին «Բոլորին դեմ եմ» շարժման ցուցակով։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ «Բոլորին դեմ» շարժումը հայտարարել է «Նժար» սահմանադրական շարժման հետ միավորման մասին։ Ապրիլի 12-ին ժամը 23:40-ից սկսած Ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոնում ահազանգեր են ստացվել Երևանի, Սևանի և Գյուրջյան փողոցներում հորդառատ անձրևի հետևանքով անձրևաջրերում արգելափակված բազմաթիվ տրանսպորտային միջոցների վերաբերյալ։ Դեպքի վայր են մեկնել փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական խումբը և Երևանի փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Դեպքի վայր մեկնած փրկարարներն անձրևաջրերից դուրս են բերել տրանսպորտային միջոցները։ Շիրակի մարզի Աղին բնակավայրի տարածքում ապրիլի 10-ին տեղի ունեցած ավտովթարի դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննության ընթացքում մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում Քրեական օրենսգրքի 342-րդ հոդվածի երրորդ մասով, այն է՝ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովմանն ուղղված պահանջները կամ ճանապարհային երթևեկության կամ տրանսպորտային միջոցների շահագործման անվտանգությունն ապահովող կանոնները խախտելը, որն անզգուշությամբ առաջացրել է երկու կամ ավելի մարդու մահ։ Վերջինիս վերաբերյալ կայացվել է ձերբակալման որոշում։ Այս մասին հայտնել են Քննչական կոմիտեից։ Ըստ տեղեկությունների, խոսքը BMW-ի վարորդի մասին է, որն այս պահին շարունակում է գտնվել բժիշկների հսկողության տակ։ Առողջապահության նախարարությունից էլ հայտնել են, որ տուժած քաղաքացիների առողջական վիճակը շարունակում է ծանր և ծայրահեղ ծանր մնալ։ Տուժածները գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ վթարից տուժած 1 և 3 տարեկան տղաների վիճակը ծայրահեղ ծանր է, նրանք միացված են արհեստական շնչառության սարքին, իսկ 8 տարեկան աղջկա առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Երեխաների մոր 27-ամյա Մարիամ Թ.-ի վիճակը ևս ծայրահեղ ծանր է։ Պակիստանի իշխանությունները հույս ունեն, որ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի մասնակցությունը Իրանի հետ բանակցություններին կմեծացնի հակամարտության դիվանագիտական կարգավորման հնարավորությունները, հայտնել է Պակիստանի կառավարության աղբյուրը։ Աղբյուրը պարզաբանել է, որ Իսլամաբադը հույս ունի համոզել Վենսին հնարավորինս երկար մնալ Պակիստանում, բանակցությունները երկարատև հրադադարով ավարտելու համար։ Նա գնահատում է, որ դա կարող է տևել մի քանի օր։ Ավելին, այլ աղբյուրներ հաղորդել էին, որ իրանցիները շատ քիչ վստահություն ունեն ԱՄՆ նախագահի հատուկ դեսպանորդ Սթիվ Ուիթքոֆի նկատմամբ, որը ամերիկյան պատվիրակության մաս է կազմում։ Իրանի Մեշհեդ քաղաքում գտնվող Իմամ Ռեզայի դամբարան մզկիթի վրա բարձրացվել է կանաչ դրոշ, խորհրդանշելով Ալի Խամենեիի մահվան 40-օրյա համազգային սգի ավարտը։ Այս մասին հայտնում է ԻՌԻԲ-ը, նշելով, որ սգի ընթացքում մզկիթի գմբեթի վրա տեղադրված էր սև դրոշ։ Իրանական կողմի տվյալներով Խամենեին զոհվել է ԱՄՆ-ի և Իսրայելի կողմից իրականացված հարվածի հետևանքով, ինչից հետո երկրում հայտարարվել էր համազգային սուգ։ Սգի ավարտից հետո ավանդաբար սև դրոշը փոխարինվում է կանաչով, որը խորհրդանշում է կյանքի շարունակությունն ու կրոնական հույսը։ Իրանի Թասնիմ լրատվական գործակալության փոխանցմամբ ապրիլի 11-ին Իսլամաբադում ԱՄՆ-ի հետ բանակցություններին Իրանի պատվիրակությունը կազմված կլինի 71 մարդուց։ Հաղորդագրությունում նշվում է, որ պատվիրակության կազմում են ոչ միայն բանակցողներ, այլև փորձագետներ, անվտանգության աշխատակիցներ և լրագրողներ։ Բանակցողների թվում է Իրանի փոխարտգործնախարար Քազեմ Ղարիբաբադին, իսկ պատվիրակությունը գլխավորում է Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը։ Իսլամաբադում ԱՄՆ-Իրան բանակցությունների մեկնարկից առաջ մի քանի նավեր անցել են Հորմուզի նեղուցով, հաղորդում է CNN-ը, հղում անելով մասնագիտացված պորտալների տվյալներին։ Պարսից ծոցից դեպի նեղուց են շարժվել ևս մի քանի բեռնատար նավեր։ Իրանի պատվիրակությունը նախնական հանդիպումներից հետո կորոշի բանակցություններ վարել Միացյալ Նահանգների հետ, թե ոչ, որոնք կգնահատեն Վաշինգտոնի դիրքորոշումը, հաղորդում է Թասնիմը։ Գործակալության տվյալներով իրանցիները ԱՄՆ-ի կողմից հրադադարի խախտման հարցը կբարձրացնեն Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի հետ հանդիպման ժամանակ։ ԱՄՆ հետախուզության տվյալներով Չինաստանը առաջիկա շաբաթներին կարող է Իրանին մատակարարել նոր հակաօդային պաշտպանության համակարգեր։ Այս մասին հայտնում է CNN-ը, հղում անելով իր աղբյուրներին, նշելով, որ խոսքը կարող է լինել նաև շարժական զենիթահրթիռային համալիրների մասին։ Աղբյուրների համաձայն Պեկինը փորձում է մատակարարումները կազմակերպել երրորդ երկրների միջոցով, թաքցնելով դրանց իրական ծագումը։ Սա դիտարկվում է որպես տարածաշրջանային լարվածության հնարավոր սրում առաջացնող քայլ, հատկապես հաշվի առնելով Մերձավոր Արևելքում շարունակվող բարդ իրավիճակը։ Մինչդեռ Չինաստանի դեսպանատունը Վաշինգտոնում կտրականապես հերքել է այդ տեղեկությունները, դրանք անվանելով կեղծ։ Չինական կողմը հայտարարել է, երբեք զենք չի մատակարարել հակամարտող կողմերին և կոչ է արել ԱՄՆ-ին զերծ մնալ անհիմն մեղադրանքներից։ Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադում տեղի են ունեցել անուղղակի բանակցություններ Իրանի և ԱՄՆ-ի պատվիրակությունների միջև։ Այս մասին հայտնում է Ալ-Հադաթը, նշելով, որ հաջորդ փուլում նախատեսվում է նաև ուղիղ հանդիպումներ։ Տեղեկությունների համաձայն, բանակցությունները շարունակվելու են տարբեր վայրերում, իսկ կողմերի միջև ուղիղ շփումները նախատեսված են նույն օրը։ Ամերիկյան պատվիրակության կազմում ընդգրկված են փոխնախագահ Ջեյ Դի Վենսը, նախագահի հատուկ ներկայացուցիչներ Սթիվ Ուիթքոֆը և Ջարեդ Քուշները։ Իրանը ներկայացնում են խորհրդարանի նախագահ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը և արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին։ ԱՄՆ-ն և Լիբանանը խնդրել են Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուին ժամանակավորապես դադարեցնել Լիբանանի տարածքում ավիահարվածները մինչև ուղիղ բանակցությունները, որոնք կարող են տեղի ունենալ հաջորդ շաբաթ, հաղորդում է Axios-ը, հղում անելով երկու աղբյուրների։ Հրապարակման համաձայն, Լիբանանի իշխանությունները ամերիկյան միջնորդների միջոցով Իսրայելին բարի կամքի ժեստ են առաջարկել, դադարեցնելով ավիահարվածները հանդիպումից առաջ։ Դրա դիմաց Բեյրութը առաջարկել է վերադառնալ նախորդ հրադադարի համաձայնագրի պայմաններին, որոնք ուղղված են միայն այն թիրախներին, որոնք անմիջական սպառնալիք են ներկայացնում և կապված են Հեզբոլլահի հետ։ Ադրբեջանն այսօր 887 տոննա դիզելային վառելիք է ուղարկել Հայաստան։ Ադրբեջանական ԶԼՄ-ները հաղորդում են, որ Ադրբեջանից Հայաստան է ուղարկվել 15 վագոն դիզելային վառելիք։ 1 և 3 տարեկան տղաների վիճակը շարունակում է մնալ նույնը, նրանք գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Այս մասին հայտնել է Առողջապահության նախարարության մամուլի խոսնակ Մարիամ Ծատուրյանը՝ անդրադառնալով երեկվա ավտովթարից տուժածներին։ Նա նշել է, որ մանկահասակ երեխաները գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում՝ կյանքին սպառնացող վտանգով։ Հիշեցնենք, որ երեկ Շիրակի մարզի Աղին բնակավայրի մոտակայքում ապրիլի 10-ին ժամը 11:50-ի սահմաններում բախվել էին BMW և Opel մակնիշների ավտոմեքենաները, որի հետևանքով մահացել է 6 մարդ, տուժել 11 անձ։ Խաղաղության կամուրջ նախաձեռնության շրջանակներում Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմեթ Հաջիևը հանդիպում է ունեցել Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակությունների ներկայացուցիչների հետ, որն անցկացվել է երկկողմ կլոր սեղանի ձևաչափով։ Ադրբեջանի և Հայաստանի Հանրապետության միջև խաղաղության օրակարգի շուրջ բանակցությունները կրում են երկկողմ բնույթ և նույնքան կարևոր է, որ քաղաքացիական հասարակությունների միջև նմանատիպ փոխանակումները և վստահության ամրապնդման միջոցառումները նույնպես լինեն երկկողմ, ասել է Հաջիևը։ Քննչական կոմիտեն հայտնել է, թե վթարի ենթարկված ներքին գործերի նախարարության ոստիկանության ավտոբուսը չի ուղեկցել Նիկոլ Փաշինյանի շարասյանը։ Հաղորդագրության մեջ մասնավորապես նշվում է. 2026 թվականի ապրիլի 11-ին Մարգարա-Վանաձոր-Տաշիր ավտոճանապարհին Nissan մակնիշի ավտոմեքենայի և ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիայի Hyundai մակնիշի ավտոբուսի մասնակցությամբ տեղի ունեցած ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Համացանցում շրջանառվում է ապատեղեկատվություն՝ իբր տեղի ունեցած վթարը ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիայի ավտոբուսի մեղավորությամբ է եղել, սակայն դեպքի վայրի զննությամբ պարզվել է, որ Nissan մակնիշի ավտոմեքենան հանդիպակաց գոտում բախվել է Hyundai մակնիշի ավտոբուսին։ Մյուս ապատեղեկատվությունը կապված է ոստիկանության գվարդիայի ավտոբուսի Հայաստանի Հանրապետության վարչապետի ավտոշարասյանն ուղեկցելու հետ, որը նույնպես չի համապատասխանում իրականությանը, քանի որ ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիայի ծառայողները նշված տրանսպորտային միջոցով ուղևորվել են Լոռու մարզ ծառայություն իրականացնելու, ասված է Քննչական կոմիտեի հաղորդագրության մեջ։ Իրանական պատվիրակությունը ժամանել է Իսլամաբադ, հաղորդում է Fars Today-ը։ Քաղաքի օդային տարածք մտնելուց հետո այն ուղեկցվել է պակիստանյան կործանիչներով, նշվում է հրապարակման մեջ։ ԱՄՆ-ի հետ բանակցությունները սպասվում են այսօր, ապրիլի 11-ին։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը լարված հեռախոսազրույց է ունեցել Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուի հետ, հաղորդում է CNN-ը, հղում անելով հեռախոսազրույցին ծանոթ ամերիկյան և իսրայելական աղբյուրներին։ Զրույցը տեղի ունեցել Լիբանանի հետ ուղղակի հրադադարի բանակցություններ սկսելու Իսրայելի մտադրությունից կարճ ժամանակ առաջ։ Իսրայելական աղբյուրը հայտնել է, Նեթանյահուն հասկացել է, որ եթե ինքը Լիբանանի հետ ուղղակի բանակցությունների կոչ չանի, Թրամփը կարող է պարզապես հայտարարել հրադադարի մասին։ Դա այս շաբաթ երկու համաշխարհային առաջնորդների միջև առնվազն երրորդ հեռախոսազրույցն էր, որի ընթացքում Լիբանանը առանցքային թեմա էր։ Երեքշաբթի նախքան Թրամփը կհայտարարեր Իրանի հետ երկշաբաթյա հրադադարի մասին, առաջնորդները զրուցել են։ Ըստ իսրայելական աղբյուրի, Նեթանյահուն Թրամփին կոչ է արել թողնել Լիբանանը Իրանի հետ հրադադարի համաձայնագրից դուրս։ Նրանք կրկին զրուցել են մեկ օր անց, երբ հայտնի է դարձել, որ Իսրայելի հարվածների հետևանքով զոհվել է 303 մարդ։ Թրամփը չորեքշաբթի Նեթանյահուին խնդրել է կրճատել Լիբանանում Հեզբոլլահի դեմ հարձակումները։ Հինգշաբթի տեղի է ունեցել երրորդ հեռախոսազրույցը, որից առաջ Նեթանյահուն հայտարարել է ուղղակի բանակցությունների մասին։ CNN-ի հարցմանն ի պատասխան Նեթանյահուի գրասենյակից հայտնել են. Թրամփի հետ լարված հեռախոսազրույցի նկարագրությունը կեղծ լուր է և որ դա ընկերական բանավեճ է եղել։ Ամերիկյան պատվիրակությունը ժամանել է Իսլամաբադ՝ Իրանի հետ հակամարտության կարգավորման շուրջ բանակցություններ վարելու համար, հայտարարել է Պակիստանի արտաքին գործերի նախարարությունը։ Հայտարարության համաձայն, ամերիկյան պատվիրակությունը գլխավորում է փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Դրա կազմում են նաև ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Սթիվ Ուիթքոֆը և ձեռնարկատեր Ջարեդ Քուշները։ Ռուսաստանի Դաշնության խորհրդի սենատոր Վլադիմիր Ջաբարովը հայտարարել է, որ Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկու խոսքերը բանակցությունների բարդ շրջանի վերաբերյալ ուղղված են ժամանակ ձգձգելուն։ Նրա կարծիքով՝ Զելենսկին փորձում է հետաձգել բանակցային գործընթացը, հույս ունենալով, որ ԱՄՆ-ում քաղաքական փոփոխություններ տեղի կունենան և Վաշինգտոնի դիրքորոշումը կարող է փոխվել Ուկրաինայի օգտին։ Սենատորը նաև նշել է, որ ուկրաինական կողմի հայտարարությունները իր գնահատմամբ հիմնված չեն իրական տվյալների վրա։ Ավելի վաղ Զելենսկին հայտարարել էր, որ Ուկրաինայի համար առաջիկա ամիսները լինելու են ծանր, ինչպես ռազմաճակատում, այնպես էլ բանակցային գործընթացում։ Իսլամաբադ ժամանող իրանական պատվիրակությունը հավանաբար կհանդիպի Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆի հետ ԱՄՆ-ի հետ բանակցությունների մեկնարկից առաջ, հայտնել է տեղեկացված աղբյուրը։ Նրա խոսքով, բանակցությունների ձևաչափը և ժամանակը կորոշեն իրանցիներն ու պակիստանցի իշխանությունները։ Հանդիպմանը կարող են մասնակցել նաև Պակիստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Ասիմ Մունիրը և արտաքին գործերի նախարար Իսհակ Դարը։ Մոտ 190 օտարերկրյա լրագրող ստացել է հավատարմագրում Իսլամաբադում ԱՄՆ-Իրան բանակցությունները լուսաբանելու համար, հայտնել են Պակիստանի տեղեկատվության և հեռարձակման նախարարությունից։ Գերատեսչության պաշտոնյայի խոսքով, 180-ից 190 օտարերկրյա լրատվամիջոցների ներկայացուցիչներ ստացել են անցագրեր ԱՄՆ-Իրան բանակցություններին վերաբերող միջոցառումներին մասնակցելու համար։ Լրագրողները պետք է լուսաբանեն միջոցառումը Մուհամմադ Ալի Ջինայի անվան Կոնգրեսիայի կենտրոնից։ Կարմիր գոտի մուտքը, որտեղ գտնվում է կառավարական համալիրը, փակ է։ Հետևաբար տեղական իշխանությունները ավտոբուսներ են տրամադրել լրագրողներին կոնֆերանսային կենտրոն տեղափոխվելու համար։ ԱՄՆ-ն մտադիր է Իրանի հետ սպասվող բանակցությունների ընթացքում բարձրացնել իր քաղաքացիների ազատ արձակման հարցը։ Այս մասին հայտնում է Washington Post-ը, հղում անելով իր աղբյուրներին։ Տեղեկությունների համաձայն, խոսքը վերաբերում է Իրանում պահվող առնվազն վեց ամերիկացի քաղաքացիների։ Սակայն դեռ պարզ չէ, թե որքան վճռականորեն Վաշինգտոնը կպնդի այս պահանջը, և հնարավոր է, բարդ բանակցությունների դեպքում հարցը հետաձգվի։ Սպիտակ տունը պաշտոնապես չի մեկնաբանել այս տեղեկությունը, նշելով, որ բանակցությունները շարունակվում են և չեն քննարկվում մամուլի միջոցով։ Բրյուսելի քաղաքական իշխանությունները դադարեցրել են ուկրաինացի փախստականներին օգնող ամենամեծ կենտրոնի՝ Ուկրաինացիների ձայնի ֆինանսավորումը և վտարել այն։ Գրեթե 4 տարվա գործունեությունից հետո Բրյուսելի Եվրոքվարթում գտնվող Ուկրաինացիների ձայն ուկրաինական փախստականների կոմիտեն փակվել է ապրիլի 1-ին, հայտնել է կենտրոնի համակարգող Պավլո Կոշկան։ Կենտրոնը, ըստ տեղեկությունների, դադարեցրել է գործունեությունը Բրյուսելի մայրաքաղաքային տարածաշրջանի հանրային կոմունալ ծառայությունից ազատման մասին ծանուցում ստանալուց հետո։ Կենտրոնը օգնություն է տրամադրել ուկրաինացի փախստականներին, այդ թվում՝ ուկրաիներենի հոգեբանական աջակցություն, լեզվի դասընթացներ և իրավաբանական խորհրդատվություն։ Ռուսաստանը քրեականացնում է խորհրդային ժողովրդի ցեղասպանության ժխտումը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ստորագրել է օրենք, որը սահմանում է քրեական պատասխանատվություն խորհրդային ժողովրդի ցեղասպանությունը ժխտելու կամ արդարացնելու համար, ինչպես նաև զոհերի հիշատակը վիրավորելու և նրանց գերեզմանները պղծելու համար։ Օրենքի համաձայն, ցեղասպանության զոհերի գերեզմանների և հուշարձանների ոչնչացման, վնասման կամ պղծման համար, անկախ այն բանից՝ դրանք գտնվում են Ռուսաստանում, թե դրա սահմաններից դուրս, նախատեսվում է մինչև 5 տարի ազատազրկում։ Բացի այդ, խորհրդային ժողովրդի ցեղասպանության փաստի ժխտման կամ դրա արդարացման, ինչպես նաև զոհերի հիշատակը վիրավորելու համար սահմանվում է քրեական պատասխանատվություն մինչև 3 տարի ազատազրկմամբ։ Այսօր վաղ առավոտյան խոշոր վթար է տեղի ունեցել Քուչակ-Ապարան ճանապարհին։ Բախվել են ներքին գործերի նախարարության ոստիկանության Honda ավտոբուսը և Nissan մեքենան։ Ըստ լուրերի, ոստիկանության գվարդիայի ավտոբուսը Լոռի էր մեկնում Փաշինյանին ուղեկցելու համար։ Վթարի հետևանքով մեկ մարդ մահացել է, 12-ը վնասվել։ Ավտովթարների դեպքերին անդրադարձել է նաև ինքը Նիկոլ Փաշինյանը։ Շատ էլի տխուր իրադարձություններ են տեղի ունեցել։ Խնդրում ենք ճանապարհներին լինել հնարավորինս զգույշ և պահել հնարավորինս երթևեկության կանոնները, որովհետև նաև հիմա ճանապարհների լավ վիճակը երբեմն լրացուցիչ գայթակղություն է վարորդների համար ավելի արագ վարել մեքենաները, ինչը բերում է շատ ցավալի դեպքերի։ Կադաստրի պետական կոմիտեի նախկին նախագահ Մանուկ Վարդանյանը մեղադրվում է պետական սեփականություն հանդիսացող պատմության և մշակույթի հուշարձաններն անհատույց սեփականության իրավունքով Հայաստանյաց Առաքելական եկեղեցուն հանձնելու համար։ Գործը 2026 թվականի ապրիլի 9-ին ուղարկվել է Հակակոռուպցիոն դատարան։ Այս մասին գրել է Հետքը։ Ազգային ժողովի պատգամավորները կմասնակցեն Անկախ պետությունների համագործակցության միջխորհրդարանական վեհաժողովի էկոնոմիկայի և ֆինանսների, գիտության և կրթության, ինչպես նաև մշակույթի, տեղեկատվության, տուրիզմի և սպորտի հարցերով մշտական հանձնաժողովների նիստերի աշխատանքներին։ Այս մասին պարզ է դառնում Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի ստորագրած կարգադրությունից։ Նիստերին մասնակցելու համար Սանկտ Պետերբուրգ կգործուղղվեն Ազգային ժողովի պատգամավորներ Ալեքսեյ Սանդիկովը, Շիրակ Թորոսյանը, Գեղամ Նազարյանը, ինչպես նաև պատվիրակության քարտուղար, Ազգային ժողովի աշխատակազմի արտաքին կապերի վարչության միջազգային կազմակերպությունների բաժնի գլխավոր մասնագետ Սոֆյա Մնացականյանը։ Պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնությունում կլինի 2026 թվականի ապրիլի 15-ից 17-ը։ Խորվաթիայի Օսիեկ քաղաքում ընթացող մարմնամարզության աշխարհի գավաթում Արթուր Դավթյանը հենացատկում գերազանց արդյունք է գրանցել։ Արթուրը ստացել է 14,583 միավոր և առաջին տեղով դուրս եկել եզրափակիչ։ Աշխարհի չեմպիոն և Եվրոպայի եռակի չեմպիոնը 0,3 միավորով ավելի բարձր գնահատական է ստացել երկրորդ տեղը գրաված ուկրաինացի Նազար Չեպուրինից։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Կիրիլ Բուդանովը հայտարարել է, որ երկիրը կարող է բախվել լուրջ ճգնաժամի, եթե հասարակության մեջ չպահպանվի միասնականությունը։ Բուդանովի խոսքով՝ մոտ ապագայում կարող է տեղի ունենալ տրիգերային իրադարձություն, որը կպահանջի հասարակության համախմբում։ Նա ընդգծել է, որ միասնականության բացակայության դեպքում նման զարգացումը կարող է հանգեցնել ծանր հետևանքների, սակայն չի հստակեցրել, թե ինչ իրադարձության մասին է խոսքը։ Նրա գնահատմամբ՝ հասարակության ներսում արդեն նկատվում են տարաձայնություններ։ Օրինակ, քաղաքացիական անձանց և զորակոչի մարմինների ներկայացուցիչների միջև լարվածությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի սպառնալիքները ամերիկյան զորքերը Եվրոպայից դուրս բերելու վերաբերյալ ուշադրության արժանի չեն։ Այս մասին հայտարարել է Ֆինլանդիայի վարչապետ Պետերի Օրպոն։ Մենք սա տեսել ենք բազմիցս վերջին մեկ տարվա ընթացքում։ Թրամփի ելույթները իսկապես կոշտ են, ինչպես նաև նրա սպառնալիքները։ Միևնույն ժամանակ, ԱՄՆ-ն չափազանց շահագրգռված է Եվրոպայում մնալով, հայտարարել է Օրպոն։ Ֆինլանդիայի վարչապետը նաև կրկնել է, որ ՆԱՏՕ-ից ԱՄՆ-ի դուրս գալու որոշումը կարող է կայացնել միայն Կոնգրեսը։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը հայտարարել է, որ ինքը հստակ հրահանգներ է ստացել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփից Իրանի հետ բանակցությունների վերաբերյալ։ Մենք կփորձենք բանակցությունները դրական ձևով վարել։ Նախագահը մեզ բավականին հստակ հրահանգներ է տվել, ասել է Վենսը։ Իրանը չի բացառել, որ Իսլամաբադում կայանալիք բանակցությունները կարող են ԱՄՆ-ի կողմից ժամանակ շահելու և հարձակման նախապատրաստվելու գործիք լինել։ Նման կարծիք է հայտնել Հնդկաստանում գերագույն առաջնորդի ներկայացուցիչ Աբդուլ Մաջիդ Հակիմ Իլահին։ Հնարավոր է, այս բանակցությունները միջոց և գործիք են ավելի շատ ժամանակ շահելու, թարմանալու, ավելի պատրաստված լինելու համար, և ԱՄՆ-ն կհարձակվի մեզ վրա։ Իհարկե, մեր և Միացյալ Նահանգների միջև վստահություն չկա, ասել է նա։ Իսրայելը մտադիր չէ դադարեցնել Լիբանանի վրա հարձակումները, սակայն կսահմանափակի դրանց մասշտաբը, համաձայն ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի խնդրանքի, հաղորդում է Wall Street Journal-ը, հղում անելով աղբյուրին։ Հրապարակումը նշում է, որ Թրամփը դեռևս չի խնդրել Իսրայելին կրճատել շիական Հեզբոլահ կազմակերպության դեմ իր արշավը, սակայն ԱՄՆ վարչակազմը վախենում է, որ այդ հարձակումները կխոչընդոտեն Իրանի հետ բանակցություններին և Հորմուզի նեղուցը բացելու ջանքերին։ Իսրայելի վարչապետ Բենիամին Նեթանյահուն նախկինում հայտարարել էր, որ հրամայել է Լիբանանի հետ ուղիղ բանակցությունները սկսել հնարավորինս շուտ։ Axios-ի փոխանցմամբ՝ բանակցությունները նախատեսված են հաջորդ շաբաթ Վաշինգտոնում։ Երկու կողմերն էլ ներկայացված կլինեն ԱՄՆ-ում դեսպանների մակարդակով։ Իրանի արտաքին գործերի նախարարության հայտարարության համաձայն, Իրանի 10 կետանոց ծրագիրը կծառայի որպես Մերձավոր Արևելքի խաղաղ կարգավորման հետագա բանակցությունների հիմք։ Համաձայնություն է ձեռք բերվել, որ այս ծրագիրը կծառայի որպես բանակցությունների հիմք, հայտարարել է արտաքին գործերի նախարարությունը։ Արտգործնախարարությունը նշել է, Իրանի իշխանությունները դեմ են հրադադարին, որը իրական դիվանագիտության փոխարեն կհանգեցնի ԱՄՆ-ի և Իսրայելի վերազինմանը և հետագա ռազմական գործողությունների վերսկսմանը։ Իրանը միշտ պատրաստ է երկխոսության, բայց ոչ այնպիսի երկխոսության, որը խաբեության միջոցով կհանգեցնի հանրապետության դեմ ռազմական ագրեսիայի վերսկսմանը։ Մենք չենք ցանկանում հրադադար, որը թույլ կտա ագրեսորներին վերազինվել և վերսկսել հարձակումները։ Մենք հստակեցրել ենք, մեզ անհրաժեշտ են երաշխիքներ, ասվում է հայտարարության մեջ։ Արտգործնախարարությունը նշել է, ԱՄՆ-ն հարձակվել է Իրանի վրա Ժնևում կայացած բանակցությունների ժամանակ և նրա գործողությունները անօրինական են։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից Զատիկի զինադադարի մասին հայտարարություններից հետո Ուկրաինայի առաջնորդ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Կիևը պատրաստ է կրկնել հրադադարը։ Զելենսկին հիշեցրել է, ուկրաինական կողմը առաջարկել է հրադադար հաստատել այս տարվա Զատիկի տոների ընթացքում։ Ուկրաինայի նախագահը հավելել է, որ Կիևը կգործի համապատասխանաբար։ Մարդկանց անհրաժեշտ է Զատիկ առանց սպառնալիքների, ընդգծել է Զելենսկին։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը և ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը քննարկել են Հորմուզի նեղուցում շուրջ 30 երկրների մասնակցությամբ կոալիցիայի ռազմական և քաղաքական ծրագրերը։ Սթարմերի խոսքով՝ բանակցությունների ընթացքում անդրադարձ է կատարվել նեղուցում նավարկության անվտանգ ապահովման գործնական քայլերին, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի դերին բազմազգ կոալիցիայի ձևավորման գործում։ Նա նշել է, որ վերջին շաբաթներին ստեղծված դաշինքը աշխատում է ինչպես ռազմական, այնպես էլ դիվանագիտական ուղղություններով։ Քննարկումների կենտրոնում եղել են նավագնացության անվտանգությունը և կոալիցիայի գործողությունների համակարգումը։ Ռուսաստանը ցանկանում է երկարատև խաղաղություն, այլ ոչ թե երկարաձգված հրադադար։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Հրադադարը մարդասիրական բնույթ ունի։ Սուրբ Զատիկի պայծառ տոնը տոն է մեր երկրի, Ուկրաինայի, ուկրաինացի ժողովրդի համար։ Սա առաջինը։ Երկրորդ, ինչպես մենք բազմիցս ասել ենք և ինչպես ասել է նախագահ Պուտինը, մենք չենք ուզում հրադադար, մենք ուզում ենք երկարատև խաղաղություն, կայուն խաղաղություն, և այդ խաղաղությունը կարող է գալ այսօր, եթե Ուկրաինայի նախագահ Զելենսկին ստանձնի պատասխանատվությունը և կայացնի համապատասխան որոշում։ Սա արդեն բազմիցս ասվել է, ասել է Կրեմլի խոսնակը։ Եղանակը առաջիկա օրերին։ Ապրիլի 13-ին ժամանակ առ ժամանակ շրջանների զգալի մասում, 14-ին առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Առանձին վայրերում առատ տեղումները ապրիլի 13-ին լեռնային և բոլոր նախալեռնային գոտիներում կդիտվեն ձյան, հովտային գոտիներում անձրևի տեսքով։ Առանձին վայրերում սպասվում է ամպրոպ։ Ապրիլի 15-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 13-ի ցերեկը և 14-ի գիշերը կնվազի 5-ից 7 աստիճանով։ Ապրիլի 15-ից 17-ը հատկապես ցերեկային ժամերին աստիճանաբար կբարձրանա 9-ից 13 աստիճանով։ Երևանում ապրիլի 13-ին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Քաղաքի բարձրադիր հատվածներում ձնախառն անձրև, ցածրադիր հատվածներում անձրևի տեսքով, հնարավոր է նաև ամպրոպ։ Ապրիլի 14-ին հնարավոր է կարճատև անձրև, ապրիլի 15-ից 17-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։